Թելի կոպտությամբ, այլ նաև կարպետները երկու երեսով էլ կարողացել են օգտագործել և հիմնականում գործել են կոպիկ թելից, որպեսի հատակին գցեն, քանի որ տները տախտակամած չեն եղել։ Իսկ այդ կոպիկ թելը հիմնականում ստացել են այծի և ոչխարի կողային մասի բրդից, իսկ կարպետ գործել են ձեռագործ, գորգ գործել են բացառապես ծորքի վրա և հենքը, թելը կապել են